30 տարի առաջ Հայաստանը հրճակեց իր անկախությունը խորհրդային միությունից, 20-րդ դարում երկրորդ անգամ սկիզբ դնելով հայոց պետականությանը։ Առաջինը երկար չտևեց 2.5 տարի, երկրորդն արդեն 30 տարվա կենսագրություն ունի։ Այսօր էլ մենք որոշեցինք նրանց նկարել անկախությունն ապրած և իրենց լուսանկարներում անմահացրած սերունդների համար պատմություն թողած մարդկանց, անկախության լուսանկարիչներին։ Ցավոք ժամանակը անխնա է բոլորի և ամեն ինչի հանդեպ, և նրանցից ոմանք այլևս մեզ հետ չէ, սակայն մեզ են մնացել նրանց կողմից արված կադրերը, նրանց հավերժացրած ժամանակը։ Կհիշենք բոլորին, իսկ ես այլևս չեմ խոսի, միայն ավարտին կամ փոփեմ, թող խոսեն նրանք և իրենց գործերը։ Հետաքրքիր պատմություն կա, ես աշխատում եմ դրա մասին շատ չբարձրացնեմ, բայց դրվագը հետաքրքիր է։ Ես երբ որ 10 տարեկան եմ եղել, ծնողներս դատարիով ֆոտոապարատ են շահել, վերցնենք, տանք ես երեխեն թող զբաղվի։ Իսկ ազգում կային լուսանկարիչներ արդեն մամուլում աշխատող, մեր մոտ այն ժամանակ չկար մանկավարժական, ֆոտոյի ֆակուլտետ եւ այլն, ավարտել մասնավորի մոտ պիտի սովորեինք, անհատների մոտ պիտի սովորեինք, ու ես օրեղբորս մոտ սովորեցի լուսանկարչություն, եւ ինձ ամենաշատը ոգևորում էր անհատի անկախությունը, որ ինքդ ես որոշում ինչ պիտի անես, ոնց պիտի նկարես, ինչ պիտի նկարես, ու տենց կամաց դառա լուսանկարիչ։ Ես մասնագիտությամբ կապի բնագավառի աշխատող եմ, ավարտել եմ ստեղ կապի տեխնիկումը, կապի տեխնիկումից հետո գնացել ենք, ընդունվեցինք Երակա Ռաստովի կապի ինստիտուտը, տղաներով որոշեցինք, որ գնանք, ստեղ չկար պոլիտեխնիկում համատասխան բաժին, գնացինք, ընդեղ ավարտեցի, եկա, բայց զուգահեռել ֆոտոյով էի զբաղվում Պիոներ պալատում, ֆոտոն ավելի շատ սիրեցի, եկա, երկու տարի աշխատեցի միջքաղաքային ներախոսային կայանում, որ դիպլոմը տան, առաջ երկու տարի աշխատում էր, նոր են դիպլոմը տալի, հետո դուրս եկա միջքաղաքայինից, Պիոներ պալատում 4 տարի արդեն սովորելուց հետո ինձ մեր դասատուն Վալոդյա Խարազյանը ասեց, գնա Հայաստանի ֆիզկուլտուրնիկ թերթ, քեզ ուզում են ընդ տեսնեն։ Գնաց Հայաստանի ֆիզկուլտուրնիկ, Հեքիաթյան Ռաֆիկի մոտ, ինձ առայժմ արտահաստիկային ընդունեցին աշխատելու, ես 6 ամիս մենակ պատճիպկա էի նայում, թե սպորտը ոնց են նկարում, սպորտը դժվար էր նկարելը, հետո նկարեցի, սիրեցի ու լավ էլ նկարում էի սպորտ, ինձ բոլորը գոհ էին, ջահել էի, վազվզում էի։ Ծնվելով լուսանկարիչի ընտանիքում, իմ փոքր ժամանակվա իմ խաղալիքները եղել են լուսանկարչական ապարատի մասերը, լուսանկարչական ապարատը, և ինքը ֆոտոլաբորատորիան մի կախարդական վայր էր մանավանդ երեխեքի համար, որ մտնում ես, այն թուղթը դնում են պրայվիճելի մեջ, նկարը դուրս է գալիս։ Իրոք, հիմա էլ ինչ-որ մեկը, որ թե այդ պրոցեսը տեսնի, դա կախարդական սենց տպավորությունը թողնում էր, երևի պապայի զբաղմունքը, մեծ եղբայրս Հերբերտ Բաղդասյանի զբաղմունքը ինձ ձգեց դեպի լուսանկարությունը, և ժամանակին պապան էլ իր հետ տանում էր տարբեր տեղեր լուսանկարելու, օգնելու, իրան օգնելու ընդամենը, որը այդ բոլորը իր հետ նպաստեց լուսանկարիչ դառնալու։ Միամիտ է եղել իմ մոտ, տենց ստացվեց, որ ընդունվեցի մանկավարժականի գեղարվեստական լուսանկարչության բաժինը, կուլտուրայի ֆակուլտետի, ու տենց սիրեցի, ու իրականում դառավ կյանքիս ամենակարևոր, հա, ինքը ոչ միայն մասնագիտությունը, այլ նաև ապրելակերպը, ավելի ճիշտ տենց ասեմ, ապրելակերպը դառավ։ Սիրում է պատմությունը, այս պատմության գրքերը թերթելուց տեսա, որ լուսանկարները շատ վատն են մեր տեսարժան վայրերի, սենց ասած, կամ պատմամշակութային կաթողների լուսանկարները շատ վատն են, բայց ես մինչև այդ անընդհատ հետևում եմ ու շատ տեսել եմ շատ լավ նկարներ, որ կան։ Հետո մի փոքր ուսումնասիրեցի լուսանկարչությունը ինձ հասանելի միջոցներով, այն ժամանակ տենց ինտերնետը բան չէր, շատ անհասանելի էր, տեսա, որ բավականին աշխարհահռչակ հայտնի լուսանկարիչներ կան, աշխարհով մեկ, և Հայաստանում էլ կային բավականին հայտնի լուսանկարիչներ, որոնք լավ նկարում էին, ու ինձ հետաքրքրեց, թե ինչի համար է տենց էլ, այսինքն ինչի է տենց գրքերում բան, ու սկսեցի, միշտ սիրել եմ, սկսեցի
բանակից հենց զորացրվելուց հետո եկա ու ձերքիս ավակած փոքր գումարով գնեցի Զենիթ 11 ֆոտոխցիկը ու մի հատ ժապավեն, ոչ գիտեի մեջը ոնց են տեղադրում եւ այլ, այնց օգնեցին, սկսեցի 1-2 առաջի պլանկից 2 կադր դուրս եկավ, որտեվ ֆոկուսը այդ խնդիր ունեի, հետո բացատրեցին թե ֆոկուսը ճիշտ ոնց է պետք բռնել, ու նրանից հետո սկսեցի նկարել։ Ինչն է ստիպում, որ դու քո մասնագիտությունը փոխես։ Այդ ավելի բարդ հարց է, որովհետեւ դու լավ ինժեներ իմ պարագայում, ես ինժեներության մեջ այսպես խրված էի, բայց եկա տեսա, որ անձնականը ինչ որ երաժշտության մեջ քեի ջազը սիրում, քի որտեղ այնտեղ անհատականության խնդիր է, էլի։ Ու մեկ էլ այդ ֆոտոն հետը, զգացի ֆոտոն ինձ ասում է՝ «Արի դու իմ հետ ընկերություն արա»։ Կանալս պատկերավոր եմ ասում։ Ու տենց տարավ։ Երևան տարի առաջ երբ սկսեց Ղարաբաղյան շարժումը, երևի ոչ մեկի մտքով չէր անցնի, որ այդ ամեն ինչը կվերջանա սովետական միության այդ հզոր պետության քանդվելով։ Փաստորեն այդպես էլ եղավ, որի մի ինչ որ այդ քանդելու քարը հանեց նաև Հայաստանի ժողովուրդը։ Անկախությունը մենք ձեր բերեցինք մեր երկրի համար ամենածանր ժամանակները։ Ամենածանր մութ, տրանսպորտ չկար, գազ չկար, շատ բանի զերկանքներով, զերկանք դժվարություններով շունչս բացվել էր, երբ որ ես Հայաստանում տեսա առաջի դիվանագիտական մեքենաները կարմիր համարներով։ Օ, մենք երկիր ենք արդեն։ Այդ ժամանակ չէի պատկերացնում։ Այդ ժամանակ միայն նկարում էինք, միայն միտինգներ էինք նկարում, տարբեր միջոցառումներ, բայց չգիտեինք, որ վերջը ինչ ալնելու, ոնց պետք է ստացվի։ Մեր անկախության ամենասիմվոլիկ գուցե ամենասեն գեղարվեստական ես իմ կարևոր կադրերից չէր, բայց ամենասիմվոլիկը Լենինի արձանի հանելը, որ ես նկարել եմ։ Այդ ժամանակ հիմա չեմ հիշում ով էր, մի տարեց մեկը, որը ճանաչում էր պապային, եկավ ինձ մոտ, էսավ ասեց, պապատ նկարել է, ես արձանի դնել է, դու նկարում ես իրա հանել է, բան էր դա, մի տեսակ էլի, հիմի հա, այդ արձանը հանեցինք, պապան նկարում է շենքերի կառուցում, նկարում էր բանի երիտասարդական պալատի շինարարությունը, նկարում էր Սևան հյուրանոցի շինարարությունը, նկարում էր հրապարակի շինարարությունը, ցավոք ես նկարել եմ երիտասարդական պալատի քանդելը, ես նկարել եմ, ասենք, ինչ որ փողոցներ, հին տներ քանդելը։ Մեր մոտ 4 հոգի ֆոտո թղթակից կար Armenpress-ում, ես մինչև այսօր բարի նախանձով, ինչի այդ օրը ես չէի կառավարության շենքի գլխին, երբ որ երհագույնը բարձրացրեցին։ Չէ, կուզեի ես էլ լինեի նկարեի, այդ օրը այդ պահն է, ուրիշ անգամ 100 անգամ կարող ես նկարել ընդեղ դրոշ բարձրացնել, բայց այդ օրը այդ պահը, որ մնացել է պատմական մինչև այսօր, աթարում որ նկարեց։ Անկախության առաջի շքերթի ժամանակ ես Հանրապետության հրապարակում էի։ Այնտեղ մեր ղեկավարությունը ամբողջը այնտեղ էր։ Ուզում եմ այնտեղ հիշեմ մի հատ լավ հանդիպում կադր, որ ես այնտեղ ունեցա։ Պատերազմի ժամանակ վիրավոր երկու, մեկը տարիքով, մեկը երիտասարդ հանդիպեցին հրապարակում իրանք։ Հա, ու գրկախառնվել էին, այ այդ պահը ես ֆիքսեցի ու այդ նկարը մենք Reuters-ը ուղարկեցինք Reuters-ը եւ նրանք վերցրեցին այդ ֆոտոն, տպեցին Reuters-ի համապատասխան ամսագրերում եւ ցերթերում։ Կարծում եմ այդ շատ-շատ ֆոտոներ եմ արել, որը կարա ինչ-որ բանով ինչ-որ կերպ բնորոշի, հա, մեր այս անկախության տարիները, բայց ավելի իմ համար ազդեցիկ երևի 25-ամյակի նվիրված զորահանդեսի լուսանկարներն էին։ Մանավան հիմա այսօր վանից, որ հետ ես նայեմ, դրա արժեքը ավելի ես զգում։ Ունեմ մի նկար, որը շատ խորհրդանշական է, իմ դուրս շատ եկավ ու ինքը տենց արվել է մոտավորապես նույն տեղից, մոտ 20-ից քանի տարի տարբերությամբ,
Բոլորդ հիշում եք, սև ու սպիտակ նկարը կա այդ երեխու, որ կառավարության շենքի վրից բռուս կարած։ Ես այդ օրը որոշել եմ, որ կառավարության շենքի վրա էս պիտի նկարեմ, նախորոք, թույլատվություն եւ այլ եւ այլ։ Ինձ ուղեկցում էր մի աղջիկ, որը ծանոթենք, ինքը ասեց, «Այ, հիշում ես, ասաց, այսպես բան կա, լուսանկար կա այդ բռունսկով այդ տղան ձեր Armenpress-ում շատ կա»։ Հա, ասեմ, «Անի ջան, ասեմ, այնվախ բռունսկի բաներ»։ Ասեց, «Հիմա բռունսկին է»։ Չու ես հասկացա ինքը հիմա որ պետք է ձերքի շարժում անի, մաքսիմում հետ քաշվեցի ու հասրեցի երկու կադր անել, ինքը այս բրունսկի փոխարեն ինքը արեց այս վիվայի բանը, ազատության բանը երկու ձեռքով վեր, ու ես դա նկարեցի վերևից։ Իմ անկախության բոլոր նկարները արվել են պլաստմասից ռիկոյով, ու երբ որ ես ասում եմ, որ դա պլաստմասի հրայրը որ տեսավ, ասեց, «Էս ի՞նչ է, սրանով ես նկար այդ տանկերը բաները»։ Մի հատ լավ ռեպորտաժ էին կարել սոտքից, ասեց, «Էս սրանով ես նկար է, հա»։ Ոչինչ չասեց, գնաց եւ Նիկոնա իր բանով ուղարկեց։ Դե իհարկե բոլորին հիշել հնարավոր չի, բայց պետք է բոլորին հիշել։ Բոլորին հիշելու համար ոչ միայն պետք է իրանց անձը հիշել, իրանց աշխատանքը հիշել։ Իրանց աշխատանքը հենց հենց մենակ հիշելու համար չի, իրանց աշխատանքը կարևոր է մեր պատմությունը տեսնելու, իմանալու համար։ Հենց ասենք օրինակի համար Մարտին Շահբազյան, ուր է այսօր Մարտին Շահբազյանի արխիվը։ Պողոս Պողոսյան մահացավ, ուր է Պողոս Պողոսյանի արխիվը։ Մենք ունենք սպորտային լուսանկարիչ Ռաֆիկ Հեքիաթյան, այսօր ինքը դեռ կենդանի է, ուր է Ռաֆիկ Հեքիաթյանի արխիվը։ Ես բոլորը, որ ասեմ, ասենք տասնյակ էլի անուններ կարամ ասեմ, հենց թե կուզ Armenpress-ում աշխատող նախկինում աշխատողների, որոնց արխիվը այսօր գոյություն չունի։ Ուրեմն դրա համար հարկավոր է ստեղծել մի լուսանկարչական թանգարան, դա մեր Հայաստանի պատմությունն է։ Վաղը մի այսօր որևիցե մեկը կուզենա Հայաստանի պատմության, ասենք 90 թվականի ինչ-որ իրադարձությունների վերաբերյալ նկարներ, որտեղ պիտի գնա։ Հա, Armenpress-ում որոշ նյութեր կան, բայց դա շատ չնչին տոկոսն է։ Իմ լավ ընկերն է եղել Մանկասերը, որը շատ եմ ապսոսում իր համար, շատ հետաքրքիր ու լավ գործեր ունի արած, թե պատերազմից, թե երկրաշարժից, կալանդար միշան անընդհատ հիշում, անընդհատ եմ հիշում, կա իրանց արխիվը, նեգատիվներ, որ նայում ես, ես շատ լավ հիշում եմ, որ նկարը ով է արել, շատ լավ հիշում եմ, էլի, որտեղ, եւ ֆոտոներն ավելի լավ եմ հիշում, քան մարդկանց անունները։ Բոլորին հիշում եմ, որտեվ իմ տարիքը թույլ է տալի, իրանց հետ չփվել եմ, հանդիպել եմ, Աթայան Ռուբիկի հետ աշխատել եմ, հետո Աթայան Ռուբիկը մեր մոտից գնաց մեկ օպերատոր աշխատեց, Մարտին Շահբազյանը, որը շատ լավ ավակ ընկեր էր, շատ լավ խորհրդատու էր, Մանգասարյան Ռուբիկը, մեր մոտ Խաչիկյան Զավենը, այդ տղաները, Հերբերտ Բաղդասարյանը, որ ամենա ֆոտոխրոնիկայի խմբագիրներ, գլխավոր խմբագիրներ, որը շատ փորձ ուներ, ու ես շատ բան սովորեցի Հերբերտից, շատ բան սովորեցի։ Իհարկե չէի հարցնում, բայց լուր սովորում էի, թե ինքը ոնց է աշխատում, ոնց է անում, դրա համար ինձ օգնեց հետագայում ֆոտոխրոնիկան պահել, այդ վատ տարիներից հետո բերել, հասցնել այս վիճակի, էլի, արխիվով բան։ Այդպես շատ հիշողություններ կան ձեզ Մարտինի հետ, տենց ասեմ, ոչ թե Մարտին Շահբազյանին, որտեղ բոլորը իրան տենց են կոչում, ու դաժե իր բարերով, իր խոսքերով, բայց մինչև հիմա մենք այդ օգտագործում ենք, հիշում ենք իրան, իսկ ֆոտոյի հետ կապված իրականում ես իրանից մի հատ շատ դասեր եմ, այսպես ասած, վերցրել, բայց ամենակարևորը ինքը ասում էր, ամենադժվարը սիրուն Հայաստան նկարելն է։ Հիմա ախտես իր ասածը չէի հասկանում, չէի ընդունում, ու ոչ թե չէի ընդունում, չէի հասկանում, հա, բայց այսօր ես հասկացա, որ շատ ճիշտ բան ասում, դա ավելի դժվար է նկարել, քան չգիտեմ, Մուրացկանի փողոցում կամ այդտեղ սոցիալական բարդ բաներ, ու փորձում եմ նաև այդ իր բանը կատարել, հա, ասենք փորձում Հայաստանը սիրուն նկարեմ ու ինչ-որ մի սիրուն ալբոմով վերջում սենց մատուցեմ։ Գերման Ավակյանին մի քանի անգամ ցուցահանդեսների տեղն եմ տեսել, բավականին դրական տենց աուրայով մարդ էր, ինքը տենց շփվող էր, հետո մի 3-4 տարի առաջ ինձ երբ որ զանգարեցին Սլավոնական ամբասանից, ասացին, որ գիտեք, արի
պետք է դասավանդես, ասի, բայց ձեր մոտ ով էր դասավանդում, ասի, նա Գերման Ավաքյան է, ահա մի քիչ իմ համար դա բան էր, էլի, որ ասենք Գերման Ավաքյանից հետո ես գնամ դասավանդեմ, բայց բարից պարզվեց, որ ինքն էս լավ աուրա էր թողել, որտենց շատ հեշտ էր իրանից հետո։ Ես աշխատել եմ, շատ հարգալից լինեմ նույն Հերբերտի հետ, նույն Ռաֆիկի Հեքեքյան, ճիշտ ասած ինքը վատ առողջ էր, ես նեղվում եմ, զանգեմ, ասեմ, Ռաֆջան, ոնց ես, շատ մտերիմ եմ, էլի նույն մտերիմն եմ, տարբերություն չկա, շատ լավ եմ վերաբերվել, շատ լավ հարաբերությունների մեջ եմ եղել Armenpress-ի որոշ տղեկի հետ, օրինակ Ռուբիկը Աթայան, հա, Ռուբիկի հետ մենք իրար հետ չենք նստում, չենք խնում, բայց ես շատ շատ ջերմորեն էինք իրար հետ բանում, ընդհանրապես ֆոտոգրաֆիան միացնող կառույց է, ամենա մտերիմը, որ ինձ համար որպես ընկեր մինչև վերջ մնաց, դա Մարտինա Շահբազյան, մենք իրանց բոլորի թողածված լուսավորի իրան, բայց Մարտինի նման հասնող, Մարտինի փորձը, Մարտինի նաև հակառակը, որ ինքը կարար գար ու չոր բան ասել, այսպիսին էր մեր երկրի անցած ուղին, նրանց աչքերով, նրանց կադրերում։ Անկախ Հայաստանը շարունակում է իր ընթացքը, որը պատկերում են արդեն նոր սերնդի լուսանկարիչները, ոչ պակաս համարձակ և տաղանդավոր։